Արցախի պաշտպանության բանակի բարձրագույն հրամկազմը երեք գլխավոր շտաբում հանրապետության նախագահին զեկուցել էր ադրբեջանա-Ղարաբաղյան սահմանի տիրող իրավիճակի մասին։ Այսօր Բակո Սահակյանն անձամբ է գնացել առաջնագից ու տեղում ծանոթացել իրավիճակին։ Հակառակորդի ենթադրելի պատճառներով ակտիվությունը պետական սահմանի ողջ երկայնքով է արտահայտված։ Բանակի հրամանատարի ուղեկցությամբ Բակո Սահակյանը դիտարկել է արևելյան ուղությունը։ Տեղադրման ու կարելի է եզրակացած վերսահալը շարունակվելու է։ Կարող նաև արդեն քնան խախտումների։ Դիտարկման ժամին էլ որոշակի տեղաշարժերն ակնհայտ էին, իսկ հետախուզական բոլոր ընդհանրացումներն էլ ֆիքսում են, հակառակորդը զինտեխնիկայի ահռելի տեսակներ է կուտակում։ Անօթաչու թռչող սարքերն անգամ խորքերն են փորձում թիրախավորել։ Նպատակը մեկն է՝ անընդհատ մարզել մարտական խնդիրների շուրջ յուրային ստորաբաժանումներին, պատրաստ վիճակում պահել, ունենալ կենտրոնացման շրջաններում բավական քանակի սպառազինություն, ռազմական տեխնիկա, ազնագազ, հարգեղած դեպքում հանկարծակի իրականացնել իր առջև դրված խնդիրները։ Պաշտպանության բանակն իհարկե ամբողջությամբ վերահսկում է իրավիճակը և համապատասխան միջոցներ կիրառում նոնստոպ ռեժիմով։ Հակառակորդի հավանական ոտնձգությունները կանխելու ուղղությամբ բանակը համարժեք պատրաստվածություն ունի։ Խնդիրը հետևյալն է՝ իրականացնել մարզումներ, մշտապես պահել զորքերը մարտական պատրաստականության բարձր աստիճանում, պատրաստ վիճակում և մշտապես հսկողությունը բոլոր կարգի հետախուզական միջոցներով և համարժեք պատասխան տալու։ Բակո Սահակյանն առաջնագծում հրամկազմի հետ խորհրդակցություն է անցկացրել, որի ժամանակ հանձնարարել է աշխատանքները համակարգել, հավանական զարգացումները հաշվի առնելով։ Այնուհետև հանրապետության նախագահը եղել է Մարտունի քաղաքում, որտեղ աշխատանքային խորհրդակցություն է ունեցել շրջվարչակազմի պատասխանատուների մասնակցությամբ։ Շրջանում իրականացվող մի շարք ծրագրերի մասին հիմնականում զեկուցել է շրջանի ղեկավարը։ Մարտունին գյուղատնտեսական հայտնի ավանդույթներ ունեցող շրջան է։ 59360 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողերը մշակում են մեծագույն նվիրումով։ Ներկադրությամբ 3 խորատանցքերի լրիվության փորոզը և ջրի պաշարները բավարարում են կանխատեսումներով քանակների։ Ինչ աշխատանքներ են շրջանում իրականացվել գյուղատնտեսության նոր հայեցակարգի շրջանակներում, Բակո Սահակյանի հարցադրմանը զեկուցվեց, որ ներկայումս ակտիվորեն ընթանում են արտեզյան ջրհորների փորման աշխատանքները։ Ամենայն հավանականությամբ 30 հատն էլ ավարտելու են այս տարի։ Սա հնարավորություն է տալու որոքել 15-ից 20 հազար հեկտար տարածք։ Հիմնականում պիտի հիմնեն տարբեր պտղատեսակների նոր այգիներ, առավելապես նռան, ընկույզի։ Ավելացնելու են գարնանացան կուլտուրաների մշակությունը։ Այս պահին այդ աշխատանքներն ավարտական փուլում են, ցանքսի տակ ունեն մոտ 2010 հեկտար տարածք։ Հիմնականում կուլտուրաները յուղատու բույսերն են, որի մեջ գերակշիռ մասը կազմում է կտավատը, մոտ 1050 հեկտար ցանքատարություն։ 15400 հեկտարի վրա կատարվել է աշնանացան, որից 10000-ը ցորեն, մնացածը գարի։ Այս տարի ցանքսը 3000 հեկտարով ավել են կատարել։ Ինտենսիվորեն պատրաստվում են նաև բերքահավաքին, որը հավանաբար կմեկնարկի մայիսի 26-ից։ 100 հեկտար նռան, 100 ծխախոտի այգիներ պիտի հիմնեն։ Իրականացրած հաջողություններից հետ ընկարանային տնտեսությունների արկայությունը։ Բերդաշենում և Մարտունիում արդեն 3 հատ ունեն։ Նախընտրեն այդպիսի տնտեսություններ ձևավորելու, մենք անպայման բոլոր առումներով կնպաստենք և մեր հնարավորությունների շրջանակներում կտրամադրենք։ Խորհրդակցությանը զրույց ծավալվեց նաև սոցիալական ու կրթական թեմաների շուրջ։ Ռազմական ու աշխատանքային նշանակության խորհրդակցությունների մեկնելիս Բակո Սահակյանը ճանապարհին անակնկալ այց է կատարել Նանգի գյուղի դպրոց։ Ուսուցիչներն էլ, աշակերտներն էլ չշփոթվեցին, անմիջապես զրույց ծավալեցին ունեցած խնդիրների շուրջ։ Նախագահի հարցադրումների պատասխաններից ակնհայտ էր, որ Նանգիի դպրոցը բոլոր կարիքներից առաջնահերթ սպորտահլիճի պակաս ունի։ Այն ունենալու համար տարածք ունեն, հնարավորություն չունեն։ Նախագահը խոստացավ հանձնարարել համապատասխան մարմիններին առաջիկայում ընթացքավորել խնդիրը։ Նանգեցի փոքրիկները Բակո Սահակյանի հետ անկեղծորեն զրուցեցին այն ամենի մասին, ինչը նրանց առօրյան ավելի հետաքրքիր կդարձներ։